Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը ընդգրկվել է միջազգային հեղինակավոր A-Political հարթակի կողմից կազմված Government AI 100 2026 թվականի ցանկում, որը ներկայացնում է պետական կառավարման ոլորտում արհեստական բանականության զարգացմանն ուղղված քաղաքականությունների ձևավորման և արդյունավետ իրականացման գործում առանցքային դեր ունեցող ամենաազդեցիկ 100 առաջնորդներին։ A-Political-ի գնահատմամբ Մխիթար Հայրապետյանը առանցքային դեր ունի Հայաստանի տեխնոլոգիական և նորարարական օրակարգի ձևավորման գործում։ Հարկավոր են նոր ենթակառուցվածքներ, AI սուպեր համակարգչային կենտրոններ, նոր ավելի ու ավելի շատ GPU-ներ։ Առանձնացվում է նաև նախարարի հետևողական մոտեցումը արհեստական բանականության գրագիտության հարցում, դպրոցներում և բուհերում արհեստական բանականության կրթության համակարգային ներդրման առաջարկը, դիտարկելով որպես ապագա մասնագետների կարողությունների զարգացման կարևոր ուղղություն։ Մենք ապրում ենք ըստ էության հեղափոխական և չափազանց շրջադարձային դարաշրջանում։ Շրջադարձային դարաշրջան, որը առանձին դեպքերում երբեմն թվում է, թե մենք ամբողջությամբ չենք գիտակցում։ A-Political հարթակի ցանկում ընդգրկված են նաև ԱՄՆ Սպիտակ տան նախագահի գիտության և տեխնոլոգիաների հարցերով խորհրդականը, Ֆրանսիայի արհեստական բանականության հարցերով պետական նախարարը, Արաբական Միացյալ Էմիրությունների արհեստական բանականության, թվային տնտեսության և հեռավար աշխատանքի կիրառությունների պետական նախարարը, Ճապոնիայի թվային փոխակերպման նախարարը։ Ցանկը ձևավորվել է բազմափուլ գնահատման և ընտրության գործընթացի արդյունքում, ընդգրկելով այն պաշտոնյաներին և քաղաքականություն մշակողներին, որոնց ռազմավարական տեսլականը և գործունեությունը նպաստել են արհեստական բանականության համակարգային կիրառմանը, ինստիտուցիոնալ կարողությունների ամրապնդմանը և պետական կառավարման համակարգում նորարարական լուծումների ներդրմանը։ Նայիրի Մուրադյան, Ժամը լրատվական։